Մենք ահավասիկ միահամուր մեր գոյությանական կրվի մեջ այսօր նորոգման կարիքն ունենք, թե ուժի, թե մտքի ստապության, թե զինվորի և թե զենքի։ Թող լինի այս զորավոր ուժերի համախմբումը իդեմ թշնամուն և այս բոլորին խառնենք խոր ատելության զգացումը, որ ուժ դա մեզ պահպանելու եկեղեցիներ, տուն, տեղ։ Հետևաբար նորից ու նորից հավաքվելու, ամբողջանալու պահանջն է ստիպում մեզ կրկին ասելու՝ տղերք, հայրենիքը ձեր կարիքն ունի։